Ոչ բոլոր ընտանիքներում են հայ մարդիկ խոսում հայերեն։ Եվ այս դեպքում լրացուցիչ ջանքեր է պահանջվում, որպեսզի կարողանան երեխաների հետ խոսելու հայերեն, նրանց ուղղորդելու դեպի իրենց պատմական հայրենիքը, ավելի շատ ծանոթացնելու մեր մշակութային ժառանգությանը, նրանց հայացք ուղղորդելու դեպի հայրենիքը։ Մենք չենք կարող մեր երիտասարդությանը, Սփյուռքում ապրող մեր հայրենակիցներին չծանոթացնել այդ գրական ժառանգությանը։ Մեր շարականները գոհարներ են, որ մշտապես ընչում են, բայց շատ քիչ են ընչում եկեղեցու պատերից դուրս։ Եվ երբ եկեղեցու պատերից դուրս ազգությունների տանը մենք կազմակերպեցինք, ավելի շատ հրավիրված էին ռուսական շրջանակների ներկայացուցիչներ, և անկեղծ պիտի ասեմ, հիացած էին։